ու շատերը ովքեր որ 40 անց են նույնիսկ շունն ու կատուն միջի հիմա չգիտեն, սովորեք։ Դե ինչ ապլիքսյանից կինոթատրոններում ցուցադրվի ռեժիսոր Գոր Գրիգորյանի եւ պրոդյուսերներ Գոր Օրդուխանյանի եւ Արմեն Գրիգորյանի դեբյուտային դրամատրաժ խաղարկային ֆիլմը Օպա Պապա։ Ֆիլմի մասին ավելի մանրամասն խոսենք մեր հյուրերի հետ։ Եվ մեր հյուրերն են ռեժիսոր Գոր Գրիգորյան, բարի լույս։ Բարի լույս։ Եվ դերասանուհի ունիկալնայա Ռուզաննա Վիտ։ Այո, լույս Ինչպես եք։ հրաշալի։ Ֆանտաստիկ ֆիլմ եք բերել։ Այո։ Սկսենք անունից, հա։ Սկսենք անունից, այո, ու ձմեռը։ Ինչ սիմվոլիկա կա կպատմեք։ Սիմվոլիկա անվան հետ կապված։ Այո։ Ֆիլմի գլխավոր հերոսը կերպարը Էնդի Բաբայանը հանկարծակի իմանում է, որ նա հայր է ու 8-ամյա երեխա ունի եւ այդպես օպա պապա Օպա դարավ պապա, հա։ Օպա դարձավ պապա եւ օպան ֆիլմ շատ տեղ է շեշտում որպես զարմանքի եւ այլ էմոցիաների արտահայտման միջոց։ Լավ, ձմեռը ոնց եք նկարել, կարծում եմ ինքը իր ուրիշ հաճույքն ունի, էֆեկտ ունի, համաձայն եմ, բայց շատ դժվար է, ավելի բարդացնում կարծիքով նկարանումները։ Տեսարանները դուրսը շատ են։ Այո, հենց ֆիլմում գյուղի անունը Ձյունապար է, այո, բարդություններ ունի ձմեռը նկարելը, բայց մի կողմից է լավ է նկարումները ավարտում ես արդեն տակիրը բացում ես, որ ձմեռը հաղթահարում ես նկարանումներով, բայց երեխայի հետ է մի քիչ բարդ, դե ձմեռը հասկանալի է, բայց մենք մեր նկարումները բախտներս բերեց մեծ հաշվով շատ ցուրտ օրեր չունեցանք, լավ ձյունոտ օրեր ունեցանք, բայց շատ ցուրտ օրեր չունեցանք, շատ լավ անցավ նկարահանումները այդ առումով, ընդհանրապես բարդության չհանդիպեցինք էլի։ Եթե չեմ սխալվում, սա ձեր դեբյուտային գործերից է, չէ՞, ֆիլմն է։ Այո, ի՞նչն էր ամենամեծ ռիսկը, որ վերցրեցիք այս նախագծից։ Հենց ֆիլմը ամբողջությամբ ինքնինով ռիսկ էր։ Մենք հենց պրոդյուսերները, մեկը Գոր Օրդուխանյանը, մյուսը Արմեն Գրիգորյանը, Գոր Օրդուխանյանը իմ մտերիմ ընկերն է, Արմեն Գրիգորյանը հարազատ եղբայրս է, ոսեն ուսումն ընկերական միջավայրում է ստեղծվել ֆիլմը, ու ամբողջությամբ ինքը իրանով պրոյեկտը մեր համար ռիսկային էր, քանի որ մենք մեր առաջի պրոյեկտներ, դերասաններ, մենք նախկինում արած ունենք տեսահոլովակներ, գովազդներ, բայց դերասաններին երբ առաջարկում ես, արդեն ամուսում ես, այո, օրինակ ոնց է Ռուզաննա ջան, ձեզ որ մենք մոտեցանք, ասացինք մենք ուզում ենք ֆիլմ նկարանենք, մենք չունենք նախկինում արած բան, ինչի՞ց համաձայնվեցիք։ Այդ բարդություններից մեկը դերասաններին համոզելն էր։ Տեսեք, ես 97 թվականից ֆրանսիական ֆիլմ մուտք գործեցի եւ առաջին գլխավոր դերը ֆիլմ աշխարհում խաղացել եմ ֆրանսիական ֆիլմում եւ ֆրանսիացի կինոռեժիսորի եւ խմբի հետ։ Բնականաբար իրենց այդ պրոֆեսիոնալիզմը, մշակույթը, այդ կարգ ու կանոնը ինձ գրավել էր, որը իհարկե հետագայում Հայաստանում ես տեսա, որ ինչպես է կաղում եւ պրոֆեսիոնալ իմաստով եւ շատ անգամներ, որը ամենակարևորն է ինձ համար մարդկային հարաբերությունների իմաստով։ Իսկ ինչը ինձ գրավեց, այ մի հատ նայեք Գորին։ Ոնց կարող էր Գորը ինձ չգրավել իր մարդկային տեսակով, Գորերը, երկու Գորերը եւ Արմենը։ Գիտեք, ինձ համար շատ կարևոր բան է, թե ես ում հետ եմ աշխատում։ Եթե դիմացս մարդ է կանգնած, բոլոր իմաստներով մարդ։ Այդտեղ երջանկություն է զգում, որ կան այդպիսի մարդիկ, կան համախոհներ, այսինքն մեր երկրում կան մարդիկ, մարդ արվեստագետներ, ովքեր որ հոգատար են, ովքեր որ պատվախնդրություն ունեն, ովքեր հարգել գիտեն, ովքեր գնահատել գիտեն, եւ իրենց նույնիսկ մոտեցումը առաջին իսկ պահից, գիտեք ինչքան գեղեցիկ էր։ Իրենք Գիտեք շատ, այո, ես միշտ տանգո բարելով։ Այո, ոնց որ մեր մոտ է, տանգո չպարեցիք մեծ։ Չէ, գիտեք, այնքան կարևոր է, երբ որ քեզ կանչում են ու ոչ թե մեծարում, չէ, հարգում են քո անցած ճանապարհը, հարգում են քո ձեռքբերումները եւ կա իրենց Եվ չեն արժեզրկում եւ իրենց մեջ կա այն մարդկային գեղեցիկ համեստությունը, որը ել ավելի է իրանց բարձրացնում։ Այստեղ էլ կարևոր չի դեբյուտայինը, առաջինն, վերջինն, երկրորդն, երրորդն, լիքը բաներ կարևոր չի դառնում։ Անգամ կարևոր չի թե ինչ արտիստների հետ ես խաղալու, որովհետեւ դիմացինդ արդեն այնպիսի մարդ է նստած, այնպիսի մարդիկ են, որ ասում ես, չէ, ես պիտի անեմ առավելագույնը, որպեսզի իրենք կարողանան հասնել նրան, ինչի համար սկսել են այս ամեն ինչը։
եւ ես շատ շնորհակալ եմ իրենց։ Ես բախտ ունեմ, իսկապես բախտավոր դերասանուհի եմ, որ իրենց հանդիպել եմ եւ իրենց ուշադրությունը իմ ուղղությամբ են, այսպես իմ վրա են հարել եւ հրավիրել են։ Իսկ ձեր կերպարը որքանով է ձեզ նման իրական կյանքում։ Ամեն կերպ իմ կերպարը ինձ նման է։ Դուք ում կերպարն պլանավորում ֆիլմը։ Ես։ Գիտեք, ընդհանրապես արտիստները, երբ որ ինչ-որ կերպարներ են մարմնավորում, բնականաբար գունապնակը իրենց ներսից են բերում։ Եվ նաև ներսից ասելով հավաքածու գունապնակում կան գույներ հավաքածու աշխարհից վերցրած մարդկանցից։ Իմ կերպարը խենթուխելար մի երևույթ է, բայց այն որ տունը մնացած է, իմ հետ ընդհանրապես դա կապ չունի։ Ես վաղուց տանը մնացած չեմ, ինքը տանը մնացած մի կին է, էմոցիոնալ, իր աշխարհն է ստեղծել, ստեղծագործում է, գրում է, իր գեղեցկությունն է ինքը տեսնում, կենտրոնացած է, բայց ամենակարևոր բանը այս կերպարում, որը ինձ շատ դուր եկավ, ինքը բարի մարդ է։ Ինքը չար չի, որովհետև տանը մնացած կանանց մոտ հատկապես կամ ինքնակենտրոնացած, լիքը բաներ չստեղծած, հա, երեխա չունեցած, ամուսին չունեցած եւ այլն, նման կանանց մոտ չարություն է առաջանում, ագրեսիաներ։ Այս կնոջ մոտ կարող է լինի ինչ-որ այսպես ժայթքումներ էմոցիոնալ, բայց ինքը բարի է։ Դա ամենակարևորը։ Հա, ու գիտեք, մեր սցենարում մեր բոլոր կերպարները բարի են, անգամ գյուղապետը, իմ շատ սիրելի արտիստ Նարեկ Տուրյանի միջոցով է դա կերտվել, բոլորը բարի մարդիկ են, իրենց գործողությունները մի կողմ ենք դնում։ Իմ կերպարի մասին շատ ուրախ եմ, որ այս կերպարը ինձ վստահվեց, եւ ես մեծագույն հաճույքով եմ այն խաղացել։ Ես չեմ խաղացել, ես վերապրել եմ իրեն։ Իսկ դերասանի համար ավելի դժվար է լինել անկեղծ, թե վերահսկել էմոցիաները։ Գիտեք, դերասանը ընդհանրապես պետք է լինի անկեղծ, բայց վերահսկել էմոցիաները դա արդեն պրոֆեսիոնալիզմն է, որովհետև եթե դու էմոցիաները չհսկես, չկազմակերպես ուղեղով, այնտեղ էներգիաներ գոյություն ունեն, որ պիտի շատ անի, քիչ անի։ Մի խոսքով, կերպարին համահունչ պիտի այդ ամեն ինչ կազմակերպես։ Դա կոչվում է պրոֆեսիոնալիզմ։ Իսկ պրոֆեսիոնալիզմը կարևոր բան է ամեն դեպքում, որը այնքան է, որքան չի խանգարում լինել անկեղծ, որովհետև սուտ լինելն էլ բերում է տապալման, պետք է լինել անկեղծ, ազնիվ։ Ֆիլմում ներգրաված են տարբեր լեվելի դերասաններ, մարդիկ պրոֆեսիոնալ, այն որ արդեն հայտնի անուններ ու կան մարդիկ, որոնց համար այս ֆիլմը դեբյուտային է եւս։ Ես այս ընթացքում նաև մտածում էի, որ Ռոզանայի փոխարեն ով կարող էր օրինակ, հա, այդ դերը խաղալ, բայց հիշելով, թե ինչպես եք դուք ծանոթացել ձեր ամուսնու հետ, ես իմ կարծիքով ուրիշ ոչ մեկ չէր կարող խաղալ այս կերպարը ու շատ ֆանտաստիկ եք ընտրել, այն ինչպես որ դուք ականջակալներով նստած եք դրանից ձեզ նկարում եք, այո, դիմանկարի մասին է խոսքը։ Եվ արդյոք եղել է տարբերակ, եթե ոչ Ռոզանան, այլ իմ կարծիքով չի եղել ուրիշ տարբերակ, դուք հենց միանգամից կենտրոնացել եք Ռոզանայի, ու կխնդրեմ նաև Ռաուլի մասին խոսենք, թե որտեղից եք գտել այդ փոքրիկ աստղին։ Ռոզանայի մասով ասեմ, հենց Ռոզանա պիտի տարբերակը եղավ, էլ քննարկումը ոնց որ դադարեց, միանգամից հասկացանք, որ կթան կերպարը մեծաշա, որովհետև Ռոզանա Վետի պրոֆեսիոնալիզմը իմանալով եւ արդեն կերպարի նմանությունները առաջին իսկ փորձի ժամանակ հասկացանք, որ միանգամից արդեն գտել են կերպարել, չտատանվեցինք ու հենց նկարման հրապարակումը մենք հպարտ ենք մենք որոշմամբ։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ խոսքերի համար։ Ռաուլի մասով Ռաուլը մեր ընկերներից մեկի որդին էր, Սեկուի երկիչ, իր որդին էր, Ռաուլի հետ հանդիպումն էլ հենց առաջի հանդիպման ժամանակ հասկացանք, որ ինքն է, որ պետք է ընտրենք, ու հենց ինքը միջև չէր նկարահանվել, ընդհանրապես նկարահանումներ, ֆոտոնկարահանումներ ունեցել, պրոֆեսիոնալ վիդեո կամ կինո նկարահանումներ չէր ունեցել ու դա էր բարդությունը։ Արդեն հեռախոսով փորձերից հետո հասկացանք, որ հաստատ ինքն է լինելու կերպարը երեխայի։ Արդեն նկարման հրապարակում, երբ մեծ լույս էր, մեծ տեխնիկա, լիքը մարդիկ, առաջին նկարման օրը մի քիչ բարդ անցավ, իսկ արդեն երկրորդ նկարման օրվանից ոնց որ Ռաուլը դարձավ պրոֆեսիոնալ դերասան, ու արդեն ոնց որ ինքն էր մնացած դերասանների պես, երբ հնչում էր ռեկ, ստոպ, ինքը արդեն ասես կերպարի մեջ էր մտնում ու ամբողջությամբ արդարացրեց Ռաուլը։
Իսկ ինչ կուզեիք, որ հանդիսատեսը զգա ֆիլմը դիտելուց հետո։ Ինչ կուզեի զգալ հանդիսատեսը ֆիլմը դիտելուց հետո։ Այն ինչ մենք ենք զգացել, երբ որ սցենարը կարդացել ենք, երբ որ սցենարը մտածել ենք, վստահ եմ կզգա ջերմություն, կծիծաղի, շատ լավ էմոցիաներ կապրի։ Ապրիլի 29-ից բոլոր կինոթատրոններում է, իդեպ ձեզ պրեմիերային հրավիրում ենք ապրիլի 29-ին։ Շնորհակալ ենք։ Բոլոր Հայաստանի մեկը կլինենք։ բոլոր կինոթատրոններում է, վստահ եմ որ հանդիսատեսը գնա, ընտանիքներով գնա, երեխաների հետ, վստահ եմ կհավանի ու ինչ էմոցիաներ թե իրենք կստանան, ամեն մարդ յուրովի է, ինձ թվում է ամեն մեկը ինչ որ մի ուրիշ էմոցիա կարող հնարավոր է վերցնել։ Դուք որպես ռեժիսոր, այսինքն ինչ էմոցիայով կցանկանաք որ դուրս գան։ Բնականաբար յուրաքանչյուր ոք ինքը տարբեր էմոցիաներ է ապրելու, բայց օգնեմ մեսիջը։ Մեծ սիրուն բառը։ Երջանիկ, Այդ դրա ավելի բան ուրիշ բառն է իման գալիս։ սիրահարված, Ուրիշ մի հատ էլ։ Ֆանտաստիկ, խենթացած։ խենթացած ուրախությունից, Բան, հանգիստ, խաղաղ։ երջանիկ, Ես նայեք, Ինքնաբավ։ Ես նույնիսկ անոսը նայեցի, անոսը շատ բան արդեն ասում է։ Օրինակ, բացի այն, որ ֆիլմը դիտելուց հետո, դու ֆիլմի դիտելու ընթացքում դու կնկատես սեր, ապրումակցում, լարվածություն, ինչ որտեղ անհանգստություն, բայց նաև ես հասկացեմ բան, որ ու շատ եմ խորհուրդ տալիս, որ ծնողները դիտեն այս ֆիլմի օգնությամբ նաև մենք կգտնենք որոշ պատասխաններ, բանալիներ կունենանք երեխա ծնող, երեխա հայրիկ հարաբերություններում, որովհետև այսօր ինչ խոսք, բոլորս ունենք դժվարություններ երեխաների հետ շփման ու նամանավանդ այս նոր սերունդը, այս նոր երեխաները նրանք կարծես այլ մոլորակից լինեն, այլ բնավորությամբ, այլ էներգիայով ու իրենց հետ լեզու գտնելը մի տեսակ դժվարացել է։ Ֆիլմում ես տեսնում եմ, որտեղ Արսենը Գրիգորյան կարծես ինքն իր հետ պայքարում է, ամբողջությամբ այլ կյանքով ազատ ապրող պապան միանգամից հայտնվում է մեծ պատասխանատվության տակ, ինչը շատ բարդ է ու ոչ յուրաքանչյուրին հասանելի։ Սա նաև կարծում եմ կօգնի երեխա ծնող հայր երեխա հարաբերություններում։ Այդպես է։ Շնորհակալություն, շատ լավ մեկնաբանեցիք։ Ես մյուս հաղորդումներին հենց այնպես կպատասխանեմ։ Շատ ճիշտ եք հասկացել։ Դուք որպես հայր, որ նայել եք անոսը, հենց այդ հասկացել եք, շատ երեք երեխաների հայր, այո, հասկացել եք, շատ շնորհակալ եմ եւ շոյված, այո, այդպես է։ Այստեղ հենց ականջիս այնտեղ մի մեծ թիմ կա, իրենք եւս շնորհակալություն են հայտնում ձեզ այս ֆիլմի համար պրեմիերայի, ձեր ընկերներին, պրոդյուսերներին, որ այսպես մեծ թիմ եք հավաքել, մեծ ընտանիք ու տվել եք մի ֆիլմ, որը որ այս պահի դրությամբ մեր համար պակասում է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, սիրով կսպասենք պրեմիերային եւ հայ հանդիսատեսին եւս մեկ անգամ ասեմ, տոմսերը վաճառքում են, մենք արել ենք մենք մեր միջոցներով, ընկերներով ու ոնց որ ամեն գնաց տոմս մեզ կօգնի, որ մեր մյուս ֆիլմը ավելի լավը լինի ու Ռուզաննա Վիթի նման ավելի մեծ պրոֆեսիոնալների հետ աշխատելու հնարավորություն տա։ Գորջը։ Մաղթում ենք ձեզ հաջողություն, վստահ եմ բոլոր տոմսերը վաճառվելու են, բոլոր։ Ապրիլի 29-ից բոլոր կինոթատրոններում, սիրելիներս, ընկերներով, դասարանցիներով, ընտանիքներով, բոլորով գնում եք ֆիլմ դիտելու։ Գոր Գրիգորյանը ռեժիսոր եւ պրոդյուսերն էր, Գոր Օրդուխանյան եւ Արմենը Գրիգորյան հավաքեց մի ֆանտաստիկ թիմ եւ ստեղծեցին Պապան։ Այն գույն ու համտալով Ռաուլի օգնությամբ։ Շնորհակալություն ձեզ։ Իսկ մենք ընդհատենք այս պահին շատ արագ, որովհետեւ ունենք շատ կարեւոր նախագիծ, որի մասին պետք է խոսենք մեր հաջորդ հյուրերի հետ։ Մնացեք մեզ հետ։